Աստվածապաշտ կին, որ ցավոք սրտի զավակ չեր ունենում։ Եվ այն ժամանակները զավակ չունենալ, գիտեք ինչպիսի անարգանք էր, անեծք էին համարում, որ Աստված անիծել է եւ դուք զավակ չեք ունենում։ Այս անեծքից դուրս գալու համար Աննան բազմիցս Տիրոջը խնդրեց, աղոթեց, աղաչեց եւ մի քանի ամաներ կարդանք։ Դուք կարող եք առաջի գլուխը կարդալ, առաջի թագավորած առաջի գլուխը։ Հիմա կարդանք 10-րդ համարը։ Եվ տրտմալից հոգիով Տիրոջ առջև աղոտ գրավ ու խիստ շատ լացավ։ Ուղ տնելով ասավ. Ով տեր զորության։ Եթե քո աղախինդ նեղությանս նայ ու զիս հիշե, եւ քո աղախինդ չմոռանալով
քո աղախինիդ արու զավակ մտած, զանիկա տիրոջը պիտի նվիրեմ իր կյանքի բոլոր օրերի մեջ եւ անոր գլխուն վրա ածելի պիտի չզարնեմի որպես ուխտավոր, այսինքն։ Կարդում ենք 20 եւ 27 համարները։ Աննա հղացավ եւ երբ ժամանակ ասավ, տղամը ծնավ, անոր անունը Սամվել կոչեց, ասելով, քանզի զանիկա տիրոջ մեն խնդրեցի եւ Աստված տվեց։ Եվ կարդանք 27-28 համարները։ Եվ այս տղուն համար աղոտ կրի, եւ Տերը իմ խնդրվածքս ինձի տվավ, ինչ որ անկեղ խնդրեցի, հիմա էլ զանիկա տիրոջը կնվիրեմ, Անիկա իր բոլոր կյանքի մեջ տիրոջը փող տված լալու համար։ Տեսնում եք, ուրեմն խնդրում էր զավակ, Աստված տվեց այդ զավակը, եւ Աննան նվիրեց Աստծուն, եւ այդ զավակը մեծացավ ու Հրեաստանի մեջ մեծ մարգարե դարձավ, Սամվել մարգարեն։ Հիմա այդ նույն բանը մենք կատարում ենք այս փոքրիկի համար, Լաննայի համար, եւ նախ եւ առաջ ասեմ, սիրելիներ, որ դուք ծնողներն եք այս զավակի, սա առաջի հերթին ձեզ համար է, որովհետեւ դուք Աստծո առջև եք գալիս ձեր զավակը նվիրելով, դրանով դուք ձեր ուսերի վրա վերցնում եք պատասխանատվություն, որ ձեր զավակին Աստծո խոսքով մեծացնեք, նրա ճանապարհների մեջ քալեցնեք։ Իսկ դա անելու համար նախ եւ առաջ դուք պիտի այդ ճանապարհներով քալեք։ Ուրեմն այս պահին դուք այս սիրելի եղբայր քույրերի ներկայությամբ եւ մանավանդ տիրոջ ներկայությամբ ուղտ եք անում, որ ձեր զավակին Աստծո ճանապարհների մեջ մեծացնեք։ Որով այնի պտուղը, Աստծո պարգևն է, այդպես է գրած։ Աստված տվեց, ուրեմն իրեն պիտի նվիրենք, որպեսի, որպես Աստծո որդի մեծանա եւ տիրոջ համար քաջ զինվոր դառնա։ Մի քանի համարներ Աստծո խոսքից կարդանք, օրինակ Սաղմոս 22-ի 10-ը ասում է հետեւյալը. «Արգանդեն ես քեզ հանձնվեցա, իմ մորս որովայնեն, դու ես իմ Աստվածս»՝ Դավիթ այդպես ասաց։ Եվ նաեւ Առակած 22-րդ գլխից. «Կրթե մանուկը իր ճամփան սկսած ատենը, որպիսի իր ծերության ատենալ անկեղծ չխոտորի»։ Մանուկին կրթի Աստված պատվիրան է տալիս իր սկսած ճանապարհից, հիմիկվանից։ Պիտի ասեք, երեխան ինչ է հասկանում, բան չի հասկանում, հոգևոր երաշխություն նրան լսել տվեք, նրա վրա աղոթք արեք, եւ այդպես երեխան փոքրուց պիտի տեսնի, որ իր ծնողները աստվածապաշտությամբ ապրելով նա էլ այդ ճանապարհը պիտի բռնի։ Ուրեմն դուք այսօր տիրոջ առջև վկայում եք, որ ձեր զավակին Աստծո վախով եւ Աստծո խոսքով պիտի մեծացնեք։ Այո, Տերը ձեզ մեծապես թողորտնի։ Հիմա ըստիկի համար աղոթ պիտի անենք, Լաննա։ Գծագրված մի պատկեր, վերջում նայեք ուղղակի, գեղեցկություն, Աստծո հրաշքը։ Եկնավոր Հայր, քեզ փառք ենք տալիս, քեզ փառք ենք տալիս, որ դու ճշմարիտ եւ հավիտենական Աստված ես, որ մենք քո ձեռքերիդ գործնենք, որ այս մանուկը Լաննան քո ձեռքերիդ գործն է։ Դու էիր, որ այս պտուղը տվեցի իր ծնողներին, եւ հիմա մենք այս զավակին քո առջևդ ենք բերում, որպեսզի իրեն մեծապես օրհնես Տեր, բայց չարի երևելու եւ աներևույթ բոլոր հարցակումներից։ Իր ծնողներին շնոք տաս, որպեսզի իրեն զավակին քո ճանապարհներիդ մեջ քալեսնեն եւ մեծացնեն, որպեսզի քեզ համար զավակ դառնա, իրապես հավիտենականության ժառանգորդ լինի։ Օրհնես Լաննային, օրհնես իր ծնողներին, իր հարազատներին, Հիսուսի անունով այս ամենը կխնդրենք, ամեն։ Սկիզբեն էր բանը, ու բանը Աստծո քով էր, և բանը Աստված էր։ Անիկա սկզբեն Աստծո քովն էր, ամեն բան անով եղավ, և առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը անով էր, ու կյանքը մարդոց լույսն էր,
Եվ լույսը խավարի մեջ կլուսավոր էր, ու խավարը զանիկա չճանցավ։ Աստուծո մեջ գրկված մարդ մկար, որուն անունը Հովանես էր։ Ասիկա վկայության համար եկավ, որպեսի լույսին համար վկայե, որպեսի ամեքը անոր միջոցով հավատան։ Ինք չեր այդ լույսը, ապա եկավ, որպեսի լույսին համար վկայե։ Ճշմարիտ լույսը այն է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե։ Ինք աշխարհի մեջ էր և աշխարհ անով եղավ, բայց աշխարհ զանիկա չճանցավ։ Իրենիններուն եկավ, սակայն իրենինները զինք չընդունեցին, բայց որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիները լալու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ այրուն է և ոչ մարմնի կամք է, ոչ ալ մարդու կամք է, հապա Աստուծո մեջ ծնան։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ, և անոր փառքը տեսանք հորմեն միածին փառքի պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Հովանես վկայեց անոր համար և աղաղակեց սելով. Ասիկա է, որուն համար կսեի, ան, որ իմ ետևես կուքա, ինձ մե առաջ եղավ, վասնզի ինձ մե առաջ հեշ։ Եվ անոր լեցունություն մենք ամեքս շնոր քարինք շնորքի տեղ, վասնզի օրենքը Մովսեսին ձեռքով տրվեցավ, բայց շնորք և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսին ձեռքով եղան։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ծոցն էր, անիկա պատմեց։ Այսօրվա բեր քարոզախոսության բնաբանը կարդանք առաջի Հովանու առաջի գլխից։ Առաջի գլուխ 1-5 համարները։ Կենաց բանի վրայով, որ սկզբից էր, որի համար լսեցինք, որը մեր աչքերով տեսանք, նրան նայեցանք և մեր ձեռքերը շոշափեցին, և կյանքը հայտնվեցավ, և տեսանք ու կվկայենք ու ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր ու մեզի հայտնվեցավ։ Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզի կպատմենք, որպիսի դուք հալ մեզի հաղորդակի ցլակ։ Մեր հաղորդակցունը հոր հետ է և իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Այս բաները կգրենք ձեզի, որպիսի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Ասիկա է այն պատգամը, որ իր մեջ լսեցինք և ձեզի կիմացնենք, թե Աստված լույս է և նրա մեջ բնավ, խավար չկա։ Աստված լույս է և նրա մեջ խավար չկա։ Եթե այս բանը Աստուծո խոսքին անծանոթ մեկին ասենք, Աստված լույս է, նան ի՞նչ պատգամ տված կեղնենք։ Անհասկանալի կարծես, թե մի բան է, ինչպես թե Աստված լույս է։ Տեր Հիսուս, ինչ որ ուզում էր մարդկանց խոսեր, մեծամասամբ այդ ամենը անում էր երկրավոր բաների օրինակով։ Օրինակ ասած, ես եմ ոչխարների դուռը։ Ինչ է նշանակում, թե Հիսուս ինքն է դուռը։ Մենք գիտենք դուռը ինչի համար է։ Դուրը նրա համար է, որ այդ դրան միջոցով ներս մտնենք։ Հետևաբար Հիսուս միակ ինքն է, ում միջոցով կարող ես երկինք մտնել։ Աստված սեր է, ինչ է սա նշանակում։ Եթե այդ սիրո, որպես գործողությունը, արդյունքը մենք չպատմենք մարդկանց, Աստված սերը միայն օդի մեջ կմնա։ Սակայն Աստված այնպես սիրեց աշխարհը, որ ինչ արեց, իր միածին որդուն զոհեց։ Այս նույն սկզբունքով Հիսուս ասաց, որ Աստված լույս է, և սա խոսեց ուղղակի ձևով։ Քիչ առաջ եղբայրը, որ կարդաց Հովանու առաջի գլխից, դրա մեջ համաներ կա, որ նորից կարդանք և ուշադրություն դարձնենք, որովհետև սրանք բոլորն էլ մեր այսօրվա նյութի մեջ պիտի արծացենք։ 4-ից մինչև 9 համարը, կյանքը նրանով էր և կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարի մեջ կլուսավոր էր, և խավարը նրան չճանաչեց։ Աստուծո ղրկված մարդ մկար,
ումանը Հովանես էր, նա վկայության համար եկա, որպիսի լույսի համար վկայի, և սա մեծատառով է գրված, որպիսի ամենքը նրա միջոցով հավատան, ինքը չէր այն լույսը նորից մեծատար, հապա եկա, որպիսի լույսի համար վկայ է, ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդկանց կը լուսավորե, ճշմարիտ լույսը եկավ, որ համայն մարդկությանը լուսավորի, Աստված լույս է, և նրա մեջ խավար չկա, ինչ է նշանակում խավար, մթություն, ինչպես բացատրենք այս երևույթը, օրինակ պատկերացնենք հետևյալ ձևով, մի սաղարթախիտ անտառես գնում, դե գիտեք, այդ ծառերը այնքան խիտ են, որ մթություն է, և այդ մթության մեջ փնտրում ես մի լուսավոր կետ գտնես, որպիսի կարողանաս դուրս գաս, մթություն, խավար, հոգևոր տեսանկյունից, մթություն և խավար, երբ որ ասում ենք, պիտի հասկանանք նաև, սուտը, չարը, ատելությունը, պխծությունը, սատանան, ինքը, որտև նրա համար գրված է, այս խավար աշխարհի, խավարի իշխանը, խավարի իշխանության իշխանը, ինքը անձնավորություն է, այդ նույն սկզբունքով բացատրենք լույսը, լույս ասելով նաև հոգևորապես պիտի հասկանանք արդարությունը, ճշմարտությունը, բարին, սրբությունը, սերը, հետևաբար նաև Քրիստոսը, լույս ասելով մենք անձնավորություն պիտի հասկանանք, Հովանես առաքյալ ինչու գրեց, նրա մեջ խավար չկա, մենք միշտ պիտի հաշվի առնենք այդ ժամանակվա իրավիճակը, համատարած հեթանոսություն էր, բոլոր տեղերում հեթանոսություն կար, և մարդիկ կուրքեր էին պաշտում, այդ կուրքերը, որոնք աչքեր ունեին, բայց չէին տեսնում, ակաժներ ունեին, չէին լսում, բերան ունեին, չէին խոսում, անկենթան կուրքեր, և մարդիկ նրանց առջև մարդ էին զոհում, իրենց զավակների էին զոհում, խավարով խավար էր, խավար էր, մթություն էր, մթություն էր. Այն ժամանակվա մեհյաններում հեթանոսական անառակություն էր կատարվում, մարդկային զոհեր էին անում, ուրեմն խավարի մեջ էր աշխարհը. 2000 տարի անցավ, մեր ժամանակներին գանք, լույս է հիմա, լույսի մեջ ենք մենք, աշխարհը լույսի մեջ է, հակառակողներ կարող են լինել, միատ նայեք քաղաքները լուսավորված, տները լուսավորված, փողոցները լուսավորված, բա դուք չեք եղել Լաս Վեգասում, լույսերի քաղաք, բայց նաև այն կոչվում է Sin City, այսինքն խավարի քաղաք, մեղքերի քաղաք, շատ լուսավոր է արտաքինից, բայց նրա մեջ շատ մեղք կա, և աշխարհը մեղքով վարակված է, լեցված է, և մարդիկ խավարին լույս են ասում, և լույսին էլ խավար, այդ կապակցությամբ Եսայի մարգարին արդեն մարգարյացել էր, 5-րդ գլուխ 20 համարի մեջ ասում է, վայ նրանց, որ լույսը խավարի տեղ կդնեն, ու խավարը լույսի տեղ, լույս աշխարհ եկավ, բայց մարդիկ խավար ավելի սիրեցին, ուրեմն Քրիստոս աշխարհ եկավ, այստեղ լույս ասած անձնավորություն, Քրիստոս աշխարհ եկավ, բայց մարդիկ խավարը, այսինքն սատանան և նրա բոլոր գործելակերպը և նրա կենցաղավարությունը ավելի սիրեցին, և մարդիկ ինչու չեն ուզում լույսին գան, որովհետև եթե լույսին գան, իրենց չար գործերը պիտի հանդիմանվեն, իսկ չեն ուզում մարդիկ գան, ավելի լավ է այդպես մնան, թաքնված, մթության մեջ, խավարի մեջ, մարդ չգիտի, մարդ չի տեսնում, սակայն ում հետ մենք գործ ունենք, եթե մարդ էլ չի տեսնում, Աստված շատ լավ գիտի ամեն բան։ Երկրորդ Կորինթացից 4 գլուխ և 6-րդ համարը հետևյալն է ասում։ Որտև Աստված, որ հրաման արավ, որ խավարեն լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեց Աստծո փառքի գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով, խավարից լույսը ծագեց և Քրիստոս հավատքով մեր սրտերի մեջ եկավ,
Փարքի գիտության լույս, այս ինչ լույս է, սա աստված ճանաչողությունն է, սա Քրիստոսին որպես Տեր և Փրկի ճանաչելն է, որ ինքն է միակ ճշմարիտ Մեսիան, որ խոստացված էր, որ աշխարհ պիտի գար։ Նաև մենք իմացանք, որ մեղավորներ ենք և Փրկչի պետքություն ունենք, որ Հիսուս ինքն է միակ Փրկիչը, ինքն է միակ ճանապարհը դեպի երկինքը, իր արյունով կամ մեղքերի և թողություն և քավություն, որ Հիսուս փառքով համբարձվեց և երկրորդ անգամ նորից պիտի գա, և շատ ու շատ ճշմարտություններ մենք իմացանք այդ փառքի գիտության լույսով։ Եվ օր-օրի մենք լուսավորվում ենք Աստվածաշնչի ճշմարտություններով։ Եկեք լույս երևույթը որոշակի ձևով ներկասնենք դրանց ֆիզիկական առանձնահատկությունները։ Օրինակ, լույսը երկու կերպով է տարածվում՝ ալիքային և քվանտային ձևով, բաղկացած է ֆոտոններից, դրանից էլ գալիս է ֆոտոգրաֆի բառը, ինչ է նշանակում, լուսանկարչություն։ Տարածման արագությունը ով գիտի, լույսի տարածման արագությունը, 300 000 կիլոմետր մեկ վայրկյանում, դուք պատկերացնում եք սա ինչ թիվ է։ Ես մի փոքր հաշվարկներ արեցի, այստեղից Հայաստան 12,500 կիլոմետր է, մոտարապես, այսինքը գնալ գալը 25,000 կիլոմետր։ Ուրեմն, եթե մենք վերցնենք այդ 300,000 կիլոմետրը մեկ վայրկյանում, սա նշանակում է 12 անգամ Հայաստան գնալ և գալ մեկ վայրկյանի մեջ։ Լուսի տարածման արագությունը, ես ձեզ մի ավելի հիանալի արագություն ասեմ, որ երբեք դրան մոտենալ հնարավոր չէ։ Աստծո խոսքը ասում է, երբ որ փողը հնչվի և մեռները հարություն առնեն, մեկ ակնթարթի մեջ, աչ գոցել բացելու մեջ, մենք պիտի փոխվենք և երկինք պիտի ելնենք։ Եվ այդ ժամանակը կազում է 0.11 հարյուրորդական վայրկյան, որ մեկ վայրկյանի 9-րդ մասն է կազմում։ Լույսը կարող է առաջացնել զորություն, power, նաև էլեկտրամագնետիկ կամ էլեկտրամագնիսական դաշտ։ Լույսի ֆիզիկական հատկություններով մենք ներկայացնենք, բնութագրենք հոգևորը։ Լույսը վանում է խավարին։ Ուրիշ միջոց կա, որ այդ խավարը վերցվի, մթությունը վերցվի։ Օրինակի համար, սենյակը մութ է, հավաքենք այդ խավարը, այդ մթությունը դուրս անենք, հնարավոր է սենց բան, տան վակյում անենք, հնարավոր չէ, միայն մեկ միջոց կա, երբ որ լույսը գալիս է, խավարը վանվում է, խավարը հեռանում է, այդպես էլ, Քրիստոսի ներկայությունից չարը, մեղքը, սատանան վանվում են։ Հակոբոս առաքյալը 4 գլխի 7 համարի մեջ գրում է. Հնազանդ եղեք Աստծո, հակառակ կեցեք սատանային, խավարին, չարին, և նա ձեզանից պիտի փախչի։ Թույլ տանք սերներ, որ Աստծո լույսը, որ մեր մեջ թափանցել է, ամբողջությամբ թափանցի։ Մեր սրտի խավար անկյուններ, մութ անկյունները ամբողջությամբ լուսավորի։ Աստծո նպատակը դա է, որ մենք ամբողջությամբ լուսավորվենք։ Լույսը մեզ զանազանության կարողություն է տալիս, մութ տեղում ոչինչ չես կարող տեսնել, բայց երբ որ լույսը ծագում է, այն ժամանակ մաքուրը կեղտից կարող է զանազանել, կամ ուղիղը ծռից, կամ ցորենը հարդից, կամ իրականը կեղծից։ շարունակեք այս ցանկը, որքան ուզեք, լույսի տակ այս զանազանությունը կա, երկնային լույսն էլ, Քրիստոս, այդպես մեզ հոգևոր բաները զանազանելու կարողություն է տալիս։ Կարդում ենք Փիլիպեցիս առաջի գլուխ 9-10 համարների մեջ Պողոս առաքյալը հետևյալը գրեց. «Կաղոթ եմ, որ ձեր սերը շատանա գիտությունով և իմաստությունով, որպիսի դուք լավ բաները ընտրեք», կամ ավելի ճիշտ թարգմանությունը, «լավ բաները զանազանեք», «ճիշտ բաները զանազանեք», որ միջև Քրիստոսի օրը առանց գայթակղության լինեք,
Այսինքն լույսի բաները զանազանեք, աստվածայինը, որպեսզի աշխարհի բաները ձեզ գայթակղություն չպատճառեն։ Մենք շատ բաներ ունենք զանազանելու եւ պետքություն կա, որովհետեւ այսօր չարը հոգեվորի անվան տակ մարդկության մեջ այնպիսի սերմեր է ցանել, որ մենք պետքություն ունենք զանազանելու։ Այսօր, գիտեք, մարդիկ կան, գիշեր ցերեկ, շաբաթը 7 օր, տնից տուն են շրջում, իրենց անունը դրված է վկաներ, ի՞նչ վկաներ են սրանք։ Անունը Եհովայի վկաներ, բայց մենք ասենք, սրանք Ռասելի վկաներն են։ Իրենց բերածը թույն է։ Եվ այդ բաժանած դիտարանները սիրելներ, որի վրա Հիսուսի իբրև թե նկարը կա, դրանով երբեք չխապվենք, ոմանք ասում են, դե որ բերում են Հիսուսի նկարը կա վրան, ես խիղճ եմ անում, որ դրանք թափեմ։ Ո՞վ ասաց, որ դա Հիսուսի նկարն է, ո՞վ է Հիսուսին տեսել։ Մեկը ելել է, իր երևակայությամբ նկարել է այդ նկարը։ Եթե տանդ պահված դիտարան ունես, ճղի, պատրի մեջ տեղից, տասնյակ մասերի բաժանի ու թափի առանց խիղճանելու։ Մյուս անգամ, եթե քեզ առաջարկում են դիտարան, ամբողջ տրցակը իրենից վերցրու աղբանոց նետի, որ այդ թույնը ուրիշներին չհասնի։ Այսօր յոգիստներ կան սիրելներ, որ Հիսուսի անունն են գործածում։ Եվ միամիտ հավատացյալներ կան, ասում են, Հիսուսի անունն է տալիս, բայց նայի թե նա ով է։ Այդ յոգիստը հնդկական կրոնի վրա հիմնված հավատալիքներ ունի և դրանով է նա մարդկանց դաստիարակում։ Հետևաբար երբեք չխապվենք։ Գրիգոր Լուսավորիչը Քրիստոսի լույսը բերեց Հայաստան։ Բայց նրանից հետո շատ լուսավորիչներ են հայտնվել, իլյումինատներ, գիտեք ովքեր են սրանք։ Սրանք համաշխարհային մեկ պետություն և համաշխարհային մեկ կրոն կառուցողներն են, այլ կերպ ասած, ազատ որմնադիրները, ովքեր որ սատանայի որդու ների համար ճանապարհ են պատրաստում, որ նա մի օր հայտնվի։ Ուրեմն, Քրիստոսի լույսով լուսավորվենք, լավ լուսավորվենք, որպես ինչպես առաքյալն է ասում, կարողանանք ճշմարիտ բաները ստից զանազանել։ Մեզ համար, հավատացյալներիս համար, առաջի Հովանու, առաջի գլուխ, 6-10 համարները կարդանք, հետևյալն է գրված։ Եթե ասենք, թե անոր հետ հաղորդակից ենք ու խավարի մեջ պտտվենք, սուտ կխոսինք և ճշմարտությունը չենք ըներ։ Եթե ասում ենք, մենք հաղորդակություն ունենք, բայց խավարի մեջ ենք պտտում, այսինքն չարի գործերն ենք կատարում, աշխարհի մեջ ենք ապրում, նշանակում է, մենք սուտ ենք խոսում։ Հապա եթե լույսի մեջ քայլենք, ինչպես նա լույսի մեջ է, իրար հետ հաղորդակից կլնենք, և Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի։ Ուրեմն եթե մեկը իր անձը քննելով տեսնում է, որ ինքը խավարի շատ գործեր ունի, պետք է որ Քրիստոսին գա, որ և խոստովանի, և Հիսուս Քրիստոսի արյունը նրան բոլոր մեղքերից կսրբի։ Եթե ասենք մեղք չունենք, մենք մեզ ենք խաբում և մեր մեջ ճշմարտություն չկա։ Գիտեք չէ, որքան մարդիկ կան, ասում են, ես ինչ մեղք ունեմ, որ մեղք էլ չեմ արել։ Աստված ասում է, սուտ ես խոսում, սուտ ես խոսում։ Եթե խոստովանիք մեղքերնից, հավատարիմ և արդար է նա մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Եթե ասենք մեղք չգործեցինք, ստախոս ենք ցույց տալիս Աստծուն և նրա խոսքը մեր մեջ չէ։ Լույսի միջոցով կարող ենք տեսնել գույները, գեղեցկությունը։ Ով կա, որ նայում է ասենք Animal Planet կամ Nature կայանները, շատ հիանալի են։ Եվ այնտեղ այնպիսի պատկերներ, տեսաններ ենք տեսնում, զարմանում ենք, Աստծո ստեղծագործությունը, հիանալի է այդ ամենը։ Մորից կույր ծնված մեկը այդ գույները, այդ պատկերները չի տեսնում։ Սակայն այդ մորից կույր ծնված մեկը, որ աչքի լույս չունի, նրա միտքը կարող է լուսավորված լինել։ Ավելի լավ է կույր աչոք, քան աչքով կույր լինել, քան թե մտքով կույր լինել։ Ուրեմն շատ ավելի կարևոր է,
որ մարդու սիրտը լուսավորված լինի։ Մենք այդ ամենը տեսնում ենք, բայց կարևորը, որ մեր էության մեջ այդ լույսը գա, Քրիստոսի լույսը գա։ Ժողովողի 11:7 ասում է. Իրավ լույսը քաղցր է, և արև տեսնելը ախորժելի է մարդուն։ Լույսը քաղցր է։ Ինչպես թե լույսը քաղցր է։ Ինչպես ստանանք այդ քաղցրությունը։ Հովանու ավետարան 8-րդ գլուխ և 12 համարի մեջ Տեր Իսուս այսպես ասաց. Ես եմ աշխարհի լույսը, նա որ իմ ետևից գա, խավարի մեջ չպիտի քայլի, այլ կենաց լույսը պիտի ունենա։ Ահա մենք Հիսուսին եկանք, և այդ քաղցրությունը զգացինք, որ իրապես ինքը քաղցր է, միակն է, ողորմած է, գթած է, ճաշակենք ու շարունակենք այդ քաղցրությունը ստանալ։ Լույսը իր հետ բերում է նաև ապահովության զգացողություն։ Հարցում, օրինակ, խավարի մթի մեջ քայլելն է ապահով, թե լույս ժամանակ։ Պատասխանը կարծում եմ, որ շատ բնական է, որ լույսի մեջ քայլելը ավելի ապահով է, որովհետև քու շրջապատն ես տեսնում, շրջակայքը տեսնում ես, բայց մթության մեջ դու չես տեսնում, անգամ կարող է պատահի ոտքիդ առջևը չես տեսնում, էլուր մնաց այն վտանգները, որ կարող են ամեն տեղերից գալ, և անշուշտ խոսքը South Central LA-ի մասին չի, ոչ էլ Տիխուանայի մասին, որտեղ գիշեր կամ ցերև նույն վտանգը կա։ Ծովերի մեջ սիրելներ, lighthouse-ներ, փարոսներ են պատրաստում, ինչի համար են սրանք։ Սրանք կարևոր բաներ են, որպեսզի մթության մեջ նավերը կողմնորոշվեն, ապահով զգան։ Եվ եթե իր ճանապարհը չշեղված է, այդ փարոսի միջոցով, այդ լուսատուի միջոցով նավը կարողանում է իմանալ, ուր պիտի գնա, և նավավարը կամ այդ կապտանը գիտի, թե ինչ ճանապարհով պիտի գնա։ Մենք, որ Քրիստոսով լուսավորված ենք, սերներ, վախի զգացողություն մեր մեջ կա, մեր ապագայի վերաբերյալ։ Կա, թե չէ։ Կարծում եմ չպիտի լինի, որովհետև Քրիստոս մեր փարոսն է, ինքը մեր ճանապարհները լուսավորողն է, ինքը միջև երկինք մեզ պիտի հասցնի։ Սաղմոս 27:1-ում ասում է. Տերի իմ լույսն ու փրկությունը, ես ումից եմ վախենում, Տերն է իմ կյանքի ապավենը, ես ումից եմ դողում, այսինքն իմ ասպարս, իմ ապավենս, իմ ամրոցս, Աստված է, Տերն է իմ լույսն ու փրկությունս, այո, Տեր Իսուս մեր լույսը և մեր փրկությունն է, արդարների ճամփան գնալով կլուսավորվի, որքան որ այդ լույսին մոտենանք, ավելի այդ լուսավորությունը պիտի տեսնենք, և նաև Դավիթ գրում է, քո խոսքերդ իմ ոտքերիս ճրակ և իմ շավիղներիս լույս է, անգամ գիշերով, եթե քայլելու լինես, Աստծո խոսքը քեզ համար ճշմարիտ լույս է։ Լույսի ուժգնության մեջ զորություն կա, ուրիշ մեկ առանձնահատկություն լույսի։ Օրինակի համար, ապակու կտորը, մանավանդ ուռուցիկ կտորը, կարող է պատճառ դառնալ մի ամբողջ անտառի այրվելու։ Եթե հիշում եք, 20 տարիներ առաջ Գրիֆիթ Փարքում մի հսկա տարածք այրվեց, և վերջում գտան ապակու մի կտոր ուռուցիկ, ասենք ապակու շիշը, երբ որ ջարդեց, ուռուցիկ մասեր կա, և արևի ճառագայթները, մանավանդ շատ տաք ժամանակ, շատ տաք օրերին, ճառագայթները, երբ որ այդ ուռուցիկ մասի վրա են ընկնում, նրանք ուղղորդվում են բոլորը մեկ կետի, և այդ լույսի ուժգնությունից, այդ տաքությունից կարող է կրակ բռնկվել և պատճառ դառնալ մի ամբողջ, ասենք, անտառի այրվելու։ Լույսի ուժգնության ուրիշ մեկ օրինակ, դուք գիտեք, չէ, լեյզեր, անպայման կիմանաք, այս օրերի մեջ ամենամոդայիկ բանը ինչ է, մարմնի անցանկալի մազերի հեռացումը, ինչպես լեյզերի միջոցով, բոլոր կայանների վրա, տասնյակ այդպիսի տեղեր, բայց սա ամենահասարակ մի բանն է, լեյզերը ավելի շատ մեծ զորություն ունի, օրինակ դրանով երիկամի մեջ եղած քարի կտորները կարողանում են փշրել,
շատ ու շատ գործողություններ են կատարում, բարդ վիրահատություններ լեյզերի միջոցով։ Լեյզերի միջոցով կարող են երկաթի հաստ շերտը կտրել, տեսնում եք, թե որքան մեծ զորություն ունի։ Հոգևորապես դա ինչ զորություն է, այս լույսը ինչ զորություն ունի մեր մեջ։ Եփեսացիս 6:10-12-ը կարդում ենք։ Սանից հետո եղբայրներս զորացեք տիրոջմով և նրա զորության կարողությունով։ Այդ ինչ կարողություն է, որ Քրիստոսի վրա ի գործ դրեց Աստված նրան մեռելներից հարուցանելու։ Այսինքն հարության զորությունը, դա է մեր կարողությունը, որտև մենք հարության որդիներ ենք, որտև այդ զորությունը հավատքով մեր մեջ եկավ։ Ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք Սատանայի հնարքներին դեմ դնել։ Այսօր մարդկությունը չգիտի, թե Սատանան մատի վրա իրենց ինչպես է պատտեսնում, բայց մենք Աստծո խոսքով լուսավորվելով գիտենք ով է Սատանան, գիտենք նրա գործելակերպը ինչպիսին է, և ավելի լուսավորվենք, ավելի ճանաչենք մեր Ախոյանին, նրա գործերը չիմացողներ, մի եղեք, այսինքն իմացեք։ Ինչպես լեզրով շատ բաներ կտրում և մաքրում են սերներ, այդպես էլ մենք թույլ տանք, որ Աստծո լույսի զորությամբ մեր մեջ գործողություններ կատարվի։ Ինչ գործողություններ, այսինքն Սուրբ Հոգին կտրի մեր բնավորության երկարած մասերը, մաքրի մեզ տարբեր ախտերից և մեղքերից, ինչպիսին է հպարտությունը, նախանձը, չարությունը և շատ ու շատ մեղքեր։ Եվ սա շարունակական գործընթաց է, մինչև մեր կյանքի վերջ սա պիտի շարունակվի։ Լույսի մեջ կա կյանք և սնունդ։ Այդ մեկը զարմացակ, ինչ է նշանակում սնունդ կա մեջը։ Հիմա բացատրեմ։ Պատկերացրեք, եթե արև չլներ, երկիր մոլորակի հետ ինչ կպատահեր։ Մոլորակը կսառեր, կյանքը կվերանար, ուրեմն արևը անհրաժեշտ պայման է երկրի վրա կյանք լինելու համար, գոյատևելու համար։ Արևի միջոցով կատարվում է ֆոտոսինթեզ, ինչպես հասկանաք ֆոտոսինթեզ, լուսային սինթեզ, իսկ սինթեզ բառը հայերենով տարալուծում, ուրեմն արևի միջոցով լուսային տարալուծում է կատարվում, բույսերը ստանում են կենսանյութ, աճում են, պտուղ են բերում և մենք էլ վայելում ենք այդ պտուղը։ Արևի ճառագայթների մեջ կա վիտամին D, և բժիշկները խորհուրդ են տալիս, որ ամեն անձնավորություն օրական 15 րոպե իր մարմնի վրա այդ արևի ճառագայթները պիտի ստանա, որպեսզի այդ վիտամին D-ն իր մարմնի համար ապահովի։ Դրանից շատ երկար պետք չի մնալ, միայն 15 րոպե, որովհետև արեգակին պետք է հեռվից նայել, կայրի, եթե շատ մոտենաս, չէ, եթե շատ նրա տակ մնաս, կայրի և օգուտի փոխարեն վնաս կարող է լինել։ Արևի լույսի պակասության պատճառով սիրելիներ, տեսեք ինչ է առաջանում, seasonal affective disorder, հիվանդությունն է գալիս, մանավանդ այն տեղերում, որտեղ որ տարվա օրերի մեծամասնություն անպամած է, անձրևում է, օրինակ Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնի կամ Օրեգոնի նահանգներում, այնտեղ այս հիվանդությամբ ավելի շատ մարդ է ապրում, 5 անգամ ավելի շատ այս հիվանդություն ունեցողները կան, քան ասենք Լոս Անջելոսում կամ հարավային Կալիֆոռնիայում, որտեղ շատ արև կա, որտեղ ամեն օր արև ենք տեսնում մենք, ուրեմն առաջանում է դիպրեսիա այդպիսիների մոտ, ովքեր որ արևի ճառագայթներ չեն ստանում և երկար ժամանակ, այսինքն ընկճվածություն է առաջանում, դրան որպես հետևանք կարող են լինել շատ անցանկալի երևույթներ, օրինակ մարդը իր կյանքին վերջ է դնում, լավ, դրա լուծումը ինչ է, այս կարգի դիպրեսիայի լուծումը միակն է, նորից արևի ճառագայթներով կարող են վերականգնվել իրենք։ Աստծո լույսը սիրելիներ մեզ կյանք տվեց, հավիտենական, ինքն էր լույսը հայտնվեց, Ադամը և իր սերունդը մեռած է, բայց Աստված, որ Քրիստոսով հայտնվեց, այդ լույսը եկավ, մեզ կյանք բերեց, հիմա մենք ունենք հավիտենական կյանք սիրելիներ, նաև այդ լույսով մենք սնունդ ենք ստանում, այդ լույսը իր խոսքն է,
Եվ Պետրոս Առաքյալը գրում է, որ նորածինների պես բանական եւ անխարդախ կաթին փափագեցեք, որպիսի դրանով մեծանաք միջև փրկություն։ Փառք Հիսուսին, որ մեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, Պետրոս Առաքյալը այդպես է գրում, եւ նաեւ Պողոս Առաքյալը գրում է Կողոսացիներին առաջի գլուխ 12 համարի մեջ. Գոհանանք Հոր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակող սուրբերի վիճակին մասնակից անենուն արժանացեց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից և իր սիրելի որդու թագավորությունը փոխադրեց։ Աստված այսքան բաներ արեց, հերթը մերն է, մեզ համար ինչ կա գրված։ Կարդանք Մատթեոս Ավետարանի 5-րդ գլուխը, և այսպես է գրված այնտեղ, 14-16 համարները. Դուք եք աշխարհի լույսը, քաղաքը, որ լեռան վրա կեցած է, չի կարողանալ, չի կարող պահվել։ Ու ճերակը չեն վառել ու դնել գրավանի տակ, հապա աշտանակի վրա, որ լույս տա բոլոր տան մեջ եղողները։ Այդպես էլ թող լուսավորի ձեր լույսը մարդկանց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը և փառավորեն ձեր Հայրը, որ երկինքն է։ Մենք էլ անելիք ունենք սելներ, այդ լույսը, որ մեր մեջ եկավ, մենք պետք է, որ աշխարհի մեջ արտացոլենք։ Ինչպես որ արևի լույսը գիշերը արտացոլվում է լուսնի միջոցով, լուսինի իր լույսը չունի, արևից ստանում է իր լույսը և գիշերվա մթության մեջ արտացոլում է, պատահում է լուսինը այնքան պայծառ է մեկ-մեկ, որ անգամ լուսավորության կարիք չես ունենում, շրջապատը բավական լուսավոր է։ Այդպես էլ սելներ, մենք ճշմարիտ լույսը ստացանք Քրիստոսից, այս խավար աշխարհի մեջ պետք է, որ արտացոլենք, ասում է, տեսնեն ձեր բարի գործերը և փառավորեն ձեր Հայրը, որ երկնքում է։ Ուրեմն մենք սելներ հավատքով լուսով որդիներ եղանք, նրանք, ովքեր որ Քրիստոս ունեն, Աստված հրճակում է, դուք լուսով որդիներ եք, բայց նրանք, որ այդ լույսը չունեն, համարվում են խավարի որդիներ, չարի որդիներ։ Մենք էլ մի ժամանակ այդպես ենք, բայց եվ որ Աստուծո խոսքը լսեցինք, մենք մեզ իմաստունի տեղ չդրեցինք, ասելով որ ես ավելին գիտեմ, ես շատ բաներ գիտեմ, մենք աստվածային ճշմարտությանը եկանք, մենք ընդունեցինք այդ ճշմարիտ լույսը, որ է Քրիստոս, և նա մեր կյանքերի մեջ գալով մեզ լուսավորեց ու մենք դարձանք լուսովորդիներ։ Առաջի Թեսաղոնիկեցի 5-րդ գլխի մեջ կարդում ենք 4-ից 8 համարները, հետևյալն է գրված. Բայց դուք եղբայրներ, խավարի մեջ չեք, որ այն օրը գողի վրա ձեր վրա հասնի։ Դուք ամենքդ լուսով որդիներ եք և ցորեկվանն եք։ Այսինքն Տեր Հիսուսի երկրորդ գալուստը մեր վրա որպես թե գողի նման չպիտի գա, որտեղ մենք գիտենք, որ Հիսուս պիտի գա նորից, և այդ գալուստը պիտի լինի հափշտակության միջոցով, Տեր Հիսուս պիտի գա և մենք մեկ ակնթարթի մեջ փոխվելով իր հետ միասին երկինք պիտի բարձանանք։ Մենք գիշերվանը չենք, խավարինը չենք ինչպես ուրիշներ, ուրեմն չքնենք, ինչպես ուրիշներն են քնում, հապա արթուն և զգաստ լինենք, քանզի նրանք, որ կքնանան, գիշերը կքնանան, և նրանք, որ կարբենան, գիշերը կարբենան։ Այսինքն, նաև մեղքի ամենա նպաստավոր պայմանները գիշերվա ժամերն են, բայց մենք, որովհետև ցորեկվանն ենք, զգաստ լինենք, և հավատքի և սիրո զրահ մեր վրա հագնենք, ու փրկության հույսի սաղավարտը մեր գլխին դնենք։ Մենք լույսով որդիներ ենք, մենք պարտականությունն ենք այս կյանքի մեջ, Աստված որպես լույս մեզ ղրկեց այս աշխարհի մեջ, որ խավարի մեջ այս աշխարհը, որ Քրիստոսի լույսը տարածենք։ Մենք աշխարհի հետ ինչ հաղորդակցություն պիտի ունենանք, ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ, Քրիստոսը սատանայի հետ, ոչ մի հաղորդակցություն չունի, հետևաբար ինչպիսին պիտի լինի մեր հաղորդակցությունը աշխարհի հետ։ Չէ, որ մենք աշխարհի մեջ ենք ապրում, սկզբունքը հետևյալն է աստվածային, աշխարհի մեջ, բայց աշխարհից դուրս սկզբունքով, մենք աշխատանք ենք գնում, երիտասարդները դասի են գնում, մենք մեր կենցաղ ունենք, ապրում ենք այս աշխարհի մեջ, սակայն մեղքի սկզբունքներին մենք ոչ ենք ասել,
այս աշխարհի ճամփաներին մենք ոչ ենք ասել, մենք լույսո ճամփաներն ենք ընտրել եւ դրանով միջև երկինք պիտի ասնենք։ Սաղմոս 1:1 ասում է. Երանելի այն մարդը, որ ամբարիշտների խորտի մեջ չի քայլում, այսինքն նրանց խորտներով չի առաջնորդվում, մեղավորների ճամփի մեջ չի կենում եւ ծաղր ընողների նստաստեղը չի նստում, չես կարող երկու տիրոջ ծառայել Աստծուն եւ մամոնային, չես կարող երկու սկզբունքներ միաժամանակ գործադրել, կամ Աստծո ճանապարհները, կամ այս աշխարհի ճանապարհները։ Առաջի Հովանու 2-րդ գլուխ եւ 8:11 համարների մեջ կարդում ենք հետեւյալը. Դարձյալ նոր պատվիրան մը կգրեմ ձեզի, որ ճշմարիտ է անոր մեջ եւ ձեր մեջ, վասնզի խավարը կանցնի եւ ճշմարիտ լույսը արդեն կերևա։ Նա որ կասի, թե լույսի մեջ է եւ իր եղբորը կատե, նա տակավին խավարի մեջ է։ Նա որ իր եղբորը կսիրե, լույսի մեջ կբնակի եւ իր մեջ գայթակղություն չկա։ Եթե մեկ ասում է, ես հավատացյալ եմ եւ իր եղբորը ատում է, եվ իր եղբոր հասցեին չարախոսում է, բամբասում է, բանսարկություն է անում, նա ինչպես կարող է ասել, որ ես լույսի մեջ եմ։ Աստված ասում է, նմանը խավարի մեջ է։ Նա որ եղբայրը կատե, խավարի մեջ է, ու խավարի մեջ կքայլե, ու չգիտես, թե ուր կերթա, որովհետև խավարը նրա աչքերը կուրացրել է։ Այդպիսինին ինչ է պետք։ Ճշմարիտ ապաշխարություն է պետք, որ տիրոջ առջև գա ու ապաշխարի, որովհետև ատելության հոգին սատանայի հոգին է։ Տեսեք Եսայի մարգարին ինչ է գրում, 2-րդ գլուխ 5 համարի մեջ ասում է, եկեք տիրոջ լույսով քայլենք։ Բնագրային բառը այս քայլենքը գրված է պերիպաթիո, որ նշանակում է ապրենք։ Եկեք տիրոջ լույսով ապրենք, ուրեմն այդ լույսը մեզ կյանք է տալիս, Քրիստոս է այդ լույսը, այդ լույսով ապրենք։ Ինչպես նա լույսի մեջ է Քրիստոս, մենք էլ իրար այդ հաղորդակից լինենք, լույսով սիրելներ։ Ինչպես այդ հաղորդակությունը կլինի, միաբանությամբ, աղոթքով, մեկ մտքի վրա լինելով։ Մեր շարժառիթները թող ճիշտ լինեն իրար հանդեպ։ Մեր վերաբերմունքը թող լինի անկեղծությամբ, մեր վարվեցողությունը սիրով, մեր խոսքը իբրև թե աղով համեմված, մեր վերաբերմունքը անկեղծությամբ, մի իրար ներելով, միմյանց համար աղոտ քանելով, միմյանց հաջողությամբ ուրախանանք, անհաջողությամբ տխրենք եւ աղոտ քանենք, եւ սերը ճշմարիտ սրտով թող լինի։ Ահա այդ պարագային է, որ մենք ապացուցում ենք, որ մենք լույսով որդիներ ենք, և Քրիստոս լույսը մեր մեջ ապրում է, բնակում է։ Եկեք տիրոջ լույսով քայլենք, եկեք տիրոջ լույսով ապրենք։ Սելներ, այդ լույսը այստեղից սկսեց, մենք լույսի մեջ եկանք, լույսով քայլում ենք, մեր գնալիք տեղ ինչպիսին է, լույսերի մեջ է, որտեղ մեր հայրը Աստված անմերձանալի լույսերի մեջ է բնակվում։ Ահա կարդանք Հայտնության 21-րդ գլուխ 23 համարի մեջ գրված է վերին Երուսաղեմի համար. Քաղաքը արևի ու լույսնի պետք չունի, որ այն լուսավորեն, որտեղ Աստծո փառքը այն կլուսավորե, և նրա ճրակը գառնուկն է։ Ուրեմն համբերությամբ Աստծո լույսով ապրենք միջև այն ժամանակ, երբ որ Տերը պիտի հայտնվի, որպիսի հավիտենական լույսերի մեջ բնակենք հավիտյանս հավիտենից։ Տերը թողորդնի իր խոսքը և ձեզ բոլորիդ ամեն։
ճաշարի դու ես հավեր սիրո աղբյուր դու ճշմարիտ կյանք մեր հովի բարի հացանապազոր այսօր դու դեր Հիսուս արի բերքի ճաշարի դու ես հավեր սիրո աղբյուր դու ճշմարիտ կյանք մեր հովի բարի Հացանա պասոր այս որդում, աղաչում եմ Հիսուս արի, կոսուր կոգով մղի տարի, մեր սրտերի թակավորի, Շատ կսիր է, ճշմարի թույսը նա է, թույս տվեց նա մեր սրտերին խավար, դարձել է մեր կյանքի արև, արդեր Հիսուսին, արդեր Հիսուսին, աշխարի լույսին, անսահման հետ սիրո համար, սիրո կամուրջ է նա մեր պրկության, նրանով ապրենք անվարա։ Աղաչում եմ Հիսուս արի, ոսուր կոգով մխի տարի, մեր սրտերի թագավորի, արի, արի։ Աղաչում եմ Հիսուս արի,